Չնայած հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները պետական մակարդակով փակել են Արցախյան պատերազմի ընթացքում իրենց կորուստների մասին տվյալները, սպանվածների թիվն այնքան մեծ է, որ պայքարել այդ տեղեկատվության դեմ այլևս անհնար է դառնում։ Համացանցում տարբեր հարթակներ են բացվում, որտեղ անհատ օգտատերերը փորձում են տեղեկատվություն հայթայթել այդ կորուստների մասին և հրապարակայնացնել դրանք։ Ընդ որում, ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է, որ ադրբեջանական բանակն այս պահին կարող է մինչև 10,000 սպանված ունենալ, իսկ վիրավորների քանակը շատ ավելի մեծ է։ Այդ տվյալների ուսումնասիրությունը բավական հետաքրքիր եզրահանգումների տեղիք է տալիս, մասնավորապես այդպիսի հարթակներից մեկում տեղադրված ադրբեջանական բանակի սպանված զինվորականների մեջ բավականին մեծ թիվ են կազմում օդաչուները։ Նրանք առնվազն մի քանի տասնյակ են, ինչն ապացուցում է հայկական կողմի պնդումները ադրբեջանական օդուժի, մասնավորապես մարտական ինքնաթիռների պարբերական և հաջող խոցումների մասին։ Ահռելի քանակ են կազմում նաև հատուկ նշանակության ստորաբաժանումների սպանված մարտիկների լուսանկարները։ Սա նույնպես օրինաչափ է, քանի որ հարձակողական գործողությունների ընթացքում ադրբեջանական բանակի ղեկավարությունը առաջին գիծ է մղում հիմնականում հենց այդ ստորաբաժանումներին, այն պարզ պատճառով, որ սովորական հետևակի կարողություններին ըստ ամենայնի այնքան էլ չի վստահում։ Բնականաբար մեծ քանակ են կազմում նաև հրամանատարները։ Հաշվի առնելով, որ Արցախի պաշտպանության բանակի գործողությունների արդյունքում ոչնչացվել են ադրբեջանական ամբողջական ստորաբաժանումներ, մեծ թվով հրամանատարների առկայությունն առավել քան սպասելի է։ Նման հարթակների առկայությունը և դրանց արագ տարածումը հենց իրենց ադրբեջանցի օգտատերերի շրջանում վկայում է, որ ադրբեջանական հանրության մոտ մեծ դժգոհություն է հասունանում կապված բանակի ահռելի կորուստների և դրա վերաբերյալ տեղեկատվությունը թաքցնելու հետ։ Հատկանշական է, որ զոհվածների ոչ պաշտոնական ֆոտոշարքում հայտնվում են նրանք, ովքեր օրեր առաջ տեսան թերային հրապարակում իբր գրաված տարածքներից, բարձունքներից իրենց ողջույնն ուղարկելով միապետին։ Այս կապիտանն այլևս չկա, նրա տեսանյութերն իր ղեկավարները չեն գտնի, չեն փնտրի, ինչպես փորձն է ցույց տալիս, նրան էլ չեն փնտրի։ Ընդ որում, սա էլ զուգորդվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անմարդկային քաղաքականության հետ, երբ այդ երկիրը որևէ կերպ չի փորձում մարտադաշտից դուրս բերել իր սպանվածներին, ինչը մյուս կողմից նույնպես տրամաբանական է, ահռելի կորուստները, դրանց մեջ թուրքական զինվորականների և սիրիացի ու լիբիացի վարձկանների առկայությունը թաքցնելու լավագույն տարբերակը հենց դա է. Չկա դիակ, չկա խնդիր։